Դեկտեմբերի 8-ը նկարչի միջազգային օրն է, որը սահմանվել է 2007 թվականին Աշխարհի ժողովուրդների արվեստ միջազգային ասոցիացիայի կողմից։ Նկարչի մասնագիտությունն ունի հազարամյակների պատմություն։ Դեռևս հնադարյան մարդիկ ստեղծում էին քարանձավային գեղանկարչության օրինակներ։ Հին Եգիպտոսում նկարիչները մեծ հարգանք էին վայելում։ Համարվում էր, որ պատկերները կախարդական ազդեցություն ունեն։ Արցախցի նկարիչ Արտակ Պողոսյանն իր արվեստանոցում ներկայացնում է ստեղծագործությունները կիսվում գաղտնիքներով, խոսում նպատակների ու անցած ստեղծագործական ճանապարհի մասին։ Շատ ազդող ինձ վրա գործերից մեկը դա իմ ինքնադիմանկարն է, որ արել եմ, առաջի ինքնադիմանկարը, չեմ թաքցնում, այն ժամանակ կտավ չունեի, այսպես ասեմ, որ նույն կտավի վրա մի տարի աշխատել եմ, անընդհատ քերելով ու նորից նկարելով, քիչ հումոր, արդյունքում ստացվել է։ Ինձ համար ինքը թանկարժեք նկար է։ Իսկ ընդհանուր նկարների մեջ բոլոր գործերն էլ ամեն մեկը յուրովի ասելիք է։ Հիմա ես չեմ կարող առանձնացնել։ Շատ ազդեցիկ նկար է ապրիլյան պատերազմի այդ օրերի նկարված իմ հայացքը։ Այնտեղ շատ բան կա։ Նա ընդամենը 15 րոպեի արված գործ է։ Հիմա իմ ամենաընտրված գործերից մեկը, որ ես ուզում եմ մեծ չափերի մեջ դա անել, որ միանգամից այդ ազատությունը շատ ավելի ազդող ինձ համար ձևով դա ներկայացնեմ, դա իմ նկարն այս գործն է, որ կոչում է Ծաղրածուի թաղում, սա մեծ չափերի գործ կլինի ու ինձ թվում է, որ ինչ որ մինչև այդ խմորումը սկսվել է, դա կլինի այս մի էտապի վերջին գործը։ Նկարելու շնորհքն ի վերուստ ստացած արվեստագետը ճակատագրի նման նվերը նախախնամության հետ է կապում։ Մարդիկ ծնվում են ամեն մեկը երևի ի վերուստ տրված ինչ որ հատուկ ծրագրերով, որը մենք փորձում ենք անվանել եւ ճակատագիր, եւ չգիտեմ, տարբեր անուններ ենք տալիս, բայց երևի ինձ էլ բախտ է վիճակվել ի վերուստ ինձ հետ լուսաշխար գա ծնվի արվեստի աշխարհը, ոչ թե սա մասնագիտություն է, այլ ապրելու ձև։ Էությամբ արդեն որ արվեստագետ ես, անհնարին է, որ դու ասես ես այլևս չեմ նկարում, ես չեմ ուզում նկարել։ Կարող է ժամանակավոր ինչ որ ես մեկ-մեկ օգտագործում եմ այդ բառը ճգնաժամեր լինի, բայց ընդհանրապես կյանքը փոխվի է, ես դառնամ, ասենք, չգիտեմ, օդաչու կամ մի այլ մասնագիտություն դա հնարավոր չէ։ Իր կտավների միջոցով նկարիչը միշտ փորձում է որոշակի գաղափար հասցնել մարդկանց։ Հենց ասելիքն է Արտակի համոզմամբ իրական արվեստագետի առանձնահատկությունը։ Նկարիչը նա չէ, որ նկար է նկարում։ Դա գիտակցության, դա գաղափարի, դա էության հարց է։ Մենակ նկարելով նկարիչ չեն լինի, այսինքն գեղեցիկ նկարներ նկարել չի նկարչի գործը։ Նկարիչը պետք է ասելիք ունենա, որը ամենակարևոր մասն է կազմում իր անելիքի ընդհանրապես կյանքում։ Ասելիքը բոլոր արվեստագետների մեկն է։ Մեր ամբողջ կյանքը չար ու բարու պատերազմ է։ Մարդիկ են արվեստագետները, որոնք կարողանում են մի քիչ ավելին հասկանալ, ընդունել, տարբերել չարը բարուց եւ փորձել տալ մարդկանց ճիշտ ճանապարհ, ցույց տալ ճիշտ ճանապարհը։ Ժամանակին Ռաֆայել Պատկանյանն իր նկարիչ բանաստեղծության մեջ գրել է. «Շուր տուրաչերը նահետ է սուդե, տես, քեզ ծաղրում է անմիտ ամբոխը»։ Այս ցավալի հանգամանքը որպես իրականություն ընդունած նկարիչը գրեթե նույն մտքով է բացատրում իր կտավներում Ծաղրածուի կերպարի գերակայությունը։ Ցավոք սրտի մեկ-մեկ այն ինչպես ասեմ, չէ, օգտագործում այդ բառը, որ դե նկարիչ է մի քիչ դե դրա համար ինչի համար եմ ես իմ նկարներում Ծաղրածուի կերպար ընտրել, այ դա է։ Այսինքն ինչ որ չափով չեմ ուզում գռհիկ հնչի ասածս, բայց ինչ որ չափով իսկական Ծաղրածու խեղկատակի տեղ եմ դնում։ Ու դա ոչ թե վիրավորական է, այլ ինք արվեստագետն է նեղվում դրանից։ Ինչու ես չեմ կարողանում տալ այն, ինչ որ պետք է իրենց։ Նույն Պատկանյանն այդ նույն բանաստեղծության մեջ սակայն հանգում է անվիճելի եզրակացության, բայց դու ներում ես նոցավե հոգով, խուլ ես աշխարհի ունայն շշուկին։ Նկարիչների, արվեստագետների ընդհանուր խնդիրը համամարտկային ցավն է։ Այսինքն ոչ թե ես չեմ ընդունում այն երևույթը, այն խոսքերը, որ
ազգային նկարիչ, ազգային, չգիտեմ, գրող, ինչ է նշանակում դա, այդպիսի բան չկա, արվեստը չունի լեզու, արվեստը բոլոր ազգերի համար է, սահմաններ չունի։ Կերպարվեստի նկատմամբ հույզերն ու վերաբերմունքը նաև մեզանում է լավագույնս արտահայտված։ Գեղանկարչությունը մասսայականացնելու, ինչպես նաև տաղանդավոր երեխաներին ինքնաարտահայտվելու հնարավորություն տալու նպատակով Արցախի տարբեր մշակութային ու ստեղծագործական կենտրոններում գործում են նկարչական խմբակներ։ Ստեփանակերտի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնում պատանի նկարիչ խմբակն արդեն 22 տարի է ինչ գործում է։ Ներկայումս մոտ 320 նկարչական 18 խմբակում փորձում է վրձնի միջոցով իրենց մանկական կամ արդեն ձևավորված գաղափարներն ու պատկերացումները գտավին փոխանցել։ Արդեն 2 տարի է զբաղվում եմ նկարչությամբ եւ նկարչությունը ինձ համար դա մի մեծ աշխարհ է, երազանքներ, մեծ նպատակներ ունեմ նկարչության հետ կապված։ Եվ կոնկրետ ինչ նպատակներ ունես, ինչ Ցանկանում եմ դառնալ նկարչուհի եւ ստեղծել իմ սեփական նկարչական արվեստը։ Հիմնականում ես նկարում եմ գեղեցիկ տեսարաններ վերաբերված աշնանը, նկարում եմ եկեղեցիներ, հիմա ես ինչպես տեսնում եք նկարում եմ եկեղեցի, իմ պատկերացմամբ ստեղծագործում եմ։ Արդեն 6 տարի է, ինչ հաճախում եմ մանկապատանեկան ստեղծագործական կենտրոն Պատանի նկարիչ խմբակը։ Նկարչությունը կարելի է ասել իմ կյանքի մի մասն է դարձել, իմ առօրյայի մի մասը եւ ինչու՞ չէ նաեւ հանգստացնելու ինչ որ մի միջոց է եւ մեր զգացմունքները արտահայտելու միջոց է։ Ինչ որ չափով կողմնորոշվել եմ մասնագիտության հարցում եւ մտածում եմ այդ ուղղությամբ արվեստաբան դառնալու ուղղությամբ, որպեսզի ավելի խորացնեմ իմ գիտելիքները, ավելի ընդլայնեմ այդ պաշարը իմ գիտելիքների, հաճախում եմ այստեղ։ Мне очень нравится рисовать, потому что это прекрасно, когда ты можешь свои идеи, свое вдохновение выражать творчеством. Рисование для меня способ самовыражения. Նկարիչ, որպեսզի մարդիկ տեսնեն նկարները եւ հիանան այդ նկարներով։ Նկարչությունը իմ սիրտն է։ Նկարիչները միշտ տեսնում են ավելին, քան մյուսները։ Գեղեցիկը պատկերող ու սեփական տեսանկյուններից ներկայացնող արվեստագետների համար անկարելին, անհայտ է բնավին։ Տոնորը կրկին մեզ հիշեցնում է, որ հնադարյան այս արվեստը միշտ նորարարական մոտեցումներ ունի։ Նկարչի օրը տոնը ոչ միայն ստեղծագործողների ու կերպարվեստի սիրահարների համար, այս օրը նաև գեղեցիկը սիրող ու գնահատող բոլոր մարդկանց տոնն է։